Պարոն Խաչատրյան, նախ ուզում եմ անդրադառնաք առաջինը Ազգային անվտանգության ծառայության տնօրենի ազատման հանգամանքին։ Նիկոլ Փաշինյանը քիչ առաջ հայտարարեց, որ 5 տարի պաշտոնավարել է Արմեն Աբազյանը եւ հիմա հանգստանալու ժամանակն էր։ Պնդեց, որ որևէ հանձնարարական կատարելուց չի կարող որևէ մեկը հրաժարվել իր հանձնարարականը կատարելուց։ Նախ դուք ինչպես եք գնահատում Աբազյանի ազատումը եւ արդյոք կարծում եք, որ ուղիղ կապ ունի երեկվա իրադարձությունների հետ, տեսնում եք այդպիսի կապ? Եւ երկրորդ հարցը, պարոն Խաչատրյան, Եթե 5 տարի պաշտոնավարումով է պայմանավորված հոգնել չհոգնելը եւ հանգստանալու անհրաժեշտությունը, ապա Նիկոլ Փաշինյանը ինքը պաշտոնավարում է 7 տարուց ավել։ Եվ դրանից բացի էլ եղել է նաև ակտիվ ընդդիմադիր պատգամավոր, կարծում եմ հանգստանալու անհրաժեշտությունը առաջի հերթին իրեն է վերաբերվում։ Կապը տեսնում եք։ Անկասկած, իսկ կա որևէ մեկը, որը կապ չի տեսնում։ Այսինքն, ես չգիտեմ, հասկանում եք, չէ՞ որ վարչապետ եւ ազգային անվտանգության ծառայության պետ հարաբերությունները հրապարակային չեն եւ ես որևէ բան չեմ կարող ասել։ Որևէ դժգոհություն գոնե հանրային տիրույթում ազգային անվտանգության ծառայության աշխատանքներից չի հնչեցվել եւ չգիտեմ ինչի հանկարծ որոշվեց, որ Արմեն Աբազյանը հոգնել է եւ պետք է գնա։ Ակնհայտ է, որ թե ոստիկանապետի փոփոխությունը, թե ԱԱԾ տնօրենի փոփոխությունը պայմանավորված են թե ներքաղաքական եւ չեմ բացառում նաեւ արտաքին քաղաքական հանգամանքներով։ Հիշեցնեմ, որ 2018 թվականին Նիկոլ Փաշինյանը հայտարարել էր, որ Իրանի հետ ճանապարհը կարող է ամեն վայրկյան փակվի, եւ որպես փրկօղակ ինքը առաջարկել էր թուրքերի հետ հարաբերությունները կարգավորել։ Կարգավորել նշանակում է թուրքերի բոլոր պահանջները անմռունչ կատարել։ Եվ վաղը չէ մյուս օրը Անկարա գնալը նաև պետք է դիտարկել այդ համատեքստում, եւ ինքը հասկանում է, որ գնում է Անկարային ոչ թե ինչ-որ մի բան առաջարկելու անձնատվությունից բացի, այլ գնում, ներողություն, գնում է Անկարա, միակ բանը, որը կարող է առաջարկել, անձնատվությունն է, կապիտուլյացիան պետական մակարդակով, ոչ թե իր անձի, եւ հասկանում է, որ դա կարող է երկրի ներսում դժգոհության ալիքը էլ ավելի բարձրացնել, այնպես որ ես չեմ բացառում, որ այս պաշտոնաթողությունները կարող են կապված լինել նաև այս ամենի։ Հրաժարվել են կատարել Փաշինյանի մյուս պահանջները, հրաժարվել են, հա, այս Նարե, սենց ասեմ, պահանջները ներկայացվում են ոչ հրապարակային եւ հետեւաբար ես չեմ կարող ասել, որ պահանջին է ինքը ենթարկվել, որ պահանջին չի ենթարկվել։ Բայց պարզ բանականությունն ասում է, որ նման հանգամանքներում զուտ պատահականություններ եւ ԱԱԾ տնօրենի առողջության վերաբերյալ մտահոգություններով պայմանավորված լինել չեն կարող։ Նիկոլ Փաշինյանը նաև հստակ հայտարարում է, որ պետականացնելու են էլեկտրական ցանցեր ընկերությունը եւ քիչ առաջ նաև պնդեց, որ ինչ որ նախագիծ կա արդեն ազգային ժողովում, պատգամավորները իշխանականն աշխատում են դրա վրա։ Ես կուզեի դուք բացատրեիք ընթացակարգը Հայաստանում որևէ հիմնարկություն, ընկերություն ազգայնացնելու ինչ մեխանիզմներ կան եւ դուք ինչպես եք գնահատում Նիկոլ Փաշինյանի այս գործողությունները, ինչ եք կարծում, սա ինչ հետևանքներ եւ ինչ հանգրվանի կարող է հասցնել։ Իսկ օրենսդրական ինչ մեխանիզմներ կար, երբ Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատի նոր սեփականատերը իր բաժնետոմսերի քառորդը նվիրաբերեց կառավարությանը։ Ինչ մեխանիզմներ կային, որ Ամուլսարը, Լիդիանը իր բաժնետոմսերի մի մասը նվիրաբերեց կառավարությանը, կամ ինչի Վիվասելի առք ու վաճառքի գործարքը թույլատրվեց, երբ ընկերությունը իր բաժնետոմսերի մի մասը նվիրաբերեց կառավարությանը։ Եվ ի դեպ այս կասկածահարույց նվիրաբերություններն են պատճառը կամ պատճառներից մեկը, որ մենք ունենք ոչ թե օտարերկրյա ուղղակի ներդրումների աճ Հայաստանի տնտեսությունում, այլ ընդհակառակը մենք ունենք կապիտալի փախուստ։ Օրենսդրական հիմքեր պետությունը չի ստեղծում, եթե բացենք մեր օրենսդրությունը, ազգայնացում կամ պետականացում եզրույթը սահմանված չէ։ Փաստորեն Եթե պետությունը ցանկանում է մասնակցություն ունենալ ձեռնարկությունների կառավարման մեջ, ապա կարող է ձեռնարկությունների բաժնետոմսերը գնել շուկայական արժեքով բաժնետերերի հետ համաձայնությամբ։ Ուրիշ մեթոդ, իսկ երբ որ ասում է օրենսդրական, այսինքն օրենսդրական այդ հիմքն են, հա, փաստորեն ստեղծում, պարոն Խաչատրյան։ Չեմ բացառում, կարող է վաղ օրենսդրական հիմք ստեղծեն, որ վեհափառ հայրապետի նշանակումն էլ վերապահվի Քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարչությանը։ Իսկ դրա հետևանքն ու հանգրվանը ինչին կարող է հանգեցնել այս հեծի շուրջ գործընթացը, եթե իսկապես ինքը ասում է արդեն կոնկրետ գործողությունների են անցել։ Մենք ունենալու ենք բիզնես միջավայրի էական վատթարացում, մենք ունենալու ենք կապիտալի արտահոսք։ Այս պայմաններում, երբ մեր տնտեսությունը այդ 5 ու 9%-ը, որը նկարել են, բացառապես կախված էր արտածին գործոններով, եւ տնտեսությունը ինքը արդյունք չի գեներացնում, մենք ունենալու ենք էլ ավելի վատթար իրավիճակ։ Եվ ի դեպ, այս լիրիկական շեղումները հարկերի կարևորության վերաբերյալ, դրանք հիմք են նախապատրաստում հարկային մամլիչը էլ ավելի սխմելու համար, որովհետև իրենց ղեկավարության օրոք տնտեսությունը չի աճում։ Պարոն Խաչատրյան, հեծի հետ կապված Նիկոլ Փաշինյանը եւ իշխանությունը դժգոհում են, որ ընդհանրապես լավ չեն աշխատում, այսինքն հիմք կարող է լինել, որ այդ ընկերությունը լավ չի աշխատում, քաղաքացիները դժգոհում են եւ այդ հիմքով իշխանությունը նախաձեռնի նման գործընթաց։ Եթե լավ չի աշխատում, նշանակում է պայմանագրի ինչ որ կետ խախտվում է, չէ՞, լավ չաշխատելը ճաշակի հարց չի։ Այսինքն կա պայմանագիր եւ պայմանագրի կետի չկատարումը կարող է դժգոհության պատճառ դառնալ եւ պետք է նայել դժգոհության առկայության դեպքում կողմերը պայմանագրով նախատեսված ինչ քայլեր են կատարել։ Ցայժմ ես դժգոհության եւ պետության եւ բաժնետիրոջ միջեւ որևէ բանակցությունների մասին տեղյակ չեմ։ Քաղաքացիները, գյուղում ապրող մարդիկ բողոքում են, բույսերը լավ չեն, տեխնիկան փչանում։ Եվ այդտեղ քաղաքական բան է տեսնում, քաղաքական Եվ այդ գյուղատ եւ այդ դժգոհությունը հանկարծ կիզակետվեց հենց այն պահին, երբ Սամվել Կարապետյանը իր անվերապահ աջակցությունը հայտնեց Հայաստանյաց Առաքելական Սուրբ Եկեղեցուն։ Կլինեն իհարկե մարդիկ, որոնք այդ հեքիաթին կհավատան, բայց կարծում եմ նրանք այդ մարդիկ հիմնականում նախադպրոցական տարիքի Չէ, ասում է ժամկետ էի տվել, ժամկետը շուտով ավարտվելու է, բայց խնդիրները մնացել են տեղում։ Նշանակում է, որ պետք է լուծումներ լինեն։ Ուրեմն պետք է նամակագրությունը լիներ, այդ ժամկետ տալը լիներ եւ տեսնել, թե պայմանագիրը այդ երկու սուբյեկտների միջև ինչ քայլեր է նախատեսում։ Ես անկեղծ ասած շատ կկասկածեմ, եթե այնտեղ լինի, եթե ես դժգոհ եմ, ուրեմն սեփականատիրոջից բաժնետոմսերը պետք է ազգայնացվեն։ Պարոն Խաչատրյան, երեկ պաշտոնական տարածվեց, որ ամեն դեպքում Թուրքիայի այցի հետ կապված, ըստ 24 News-ի աղբյուրների, այսպես Փաշինյանը հասկացել է, որ սահմանադրություն չի կարող փոխել, այդ վարկանիշը չունի կամ այդ լուրջ խնդիրներ կառաջանա երկրում եւ այսպես փոխանակել է եկեղեցու դեմ արշավով։ Դա իրատեսական համարում եք, հաշվի առնելով այն այսպես զուգահեռ Ադրբեջանից հնչող այսպես գնահատականները երեկվանից արդեն եկեղեցու դեմ արշավից հետո սկսել են հիմա էլ Սամվել Կարապետյանին ադրբեջանական ԶԼՄ-ներում Ամենևին չեմ բացառում, որովհետև եկեղեցու դեմ այս կիսալուսնյաց արշավանքը սկսվեց Շվեյցարիայում Վեհափառ Հայրապետի եւ Մեծի Տան Կիլիկիո Կաթողիկոսի համատեղ կազմակերպված խորհրդաժողովից հետո, երբ մարդիկ ուղղակի իրենց բողոքը բարձրացրեցին Արցախի Հանրապետությունում հայկական մշակութային եւ կրոնական ժառանգության ոչնչացման վերաբերյալ, ինչը ակնհայտորեն դուր չի եկել թե Ալիևին եւ թե Փաշազադեին, եւ Փաշինյանը որոշել է ուղղակի ենթարկվել Ալիևի, դե Փաշազադեն այնտեղ ինքնուրույն գործոն չէ, պահանջներին։ Ինչ վերաբերում է սահմանադրության փոփոխության հետ, ամենևին չեմ բացառում եւ պարզ է, թե սահմանադրությունը չես փոխում, կամ ասում ես դժվարություն կա, փոխարենը ինչ որ մի բան պետք է առաջարկես։ Այնպես որ դա Հայաստանյաց Առաքելական Սուրբ Եկեղեցու դեմ այս արշավանքը չեմ բացառում, որ դրա հետ կապված լինի, բայց կարծում եմ թուրքերի ախորժակը շատ ավելի մեծ կլինի։ Պարոն Խաչատրյան, պաշտոնական Մոսկվան երեկ բավականին ակտիվ էր արձագանքում Սամվել Կարապետյանի հետ կապ ունեցող այս իրադարձություններին, արդյոք սա որևէ կերպ չի խոչընդոտի նաև հայ-ռուսական հարաբերություններին, հատկապես հիմա, երբ որ մենք աշխարհաքաղաքական այն վիճակում ենք, որ ասում են, որ Հայաստանը կարող է երրորդ կողմից էլ, հա, փակ սահման ունենալ Իրանի հետ կապված, այսինքն մի դեպի Վրաստան ելք ենք ունենում, Ռուսաստանի հետ էլ հարաբերությունները վատացնում են։ Դեպի Վրաստան մեր ելքը ճիշտ ասաց։ Այո, մենք դրա համար ես ի դեպ դրանից էլ սկսեցի, չէ՞, Փաշինյանը ինչ էր ասել 18 թվականի հոկտեմբերին Բոլթոնի այցից հետո, որ հնարավոր է Պարսկաստանի հետ, Իրանի հետ սահմանը դե ֆակտո փակվի եւ դրա համար մեր հարցերը պետք է կարգավորենք Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ։ Հիմա էլ Վրաստանը իշխանությունները հաջողացրեցին նաև հարաբերությունները Վրաստանի հետ փչացնել, միգուցե դա էլ պատահական չի, որ ժողովրդին գան եւ ասեն, տեսնում եք, որ իշ ճար չունենք, չէ՞, վերջապես իրանց այս բոլոր զիջումները իրանք արդարացնում են, ճար չունենք, եթե սա չլինի, կլինի պատերազմ։ Այս մարդիկ բանակցությունների նկատմամբ խիստ յուրահատուկ մոտեցում ունեն, իրենց համար կամ կամի տարբերակն է, այսինքն զրո գումարով խաղն է, կամ զիջում ես, կամ ամբողջովին հասնում ես քո նպատակին, ինչի մասին ի դեպ անթաքույց խոսեց Արարատ Միրզոյանը հանձնաժողովում քննարկման ժամանակ։ Ասեց, դե բանակցություններ են, վերջապես կողմերից մեկը պետք է զիջի, փող զիջում իրանք չեն հասկանում, եւ եթե չեն կարողանում դիմացինին Թուրքիային կամ Ադրբեջանին բանակցություններով պարտադրել իրենց լուծումը, ինչը ակներևաբար չեն կարողանում, ուրեմն ասում են բնական տարբերակը ամբողջովին անձնատվության գնալն է։ Պարոն Խաչատրյան, հենց նոր կներես Նարեկ ջան, փաստաբանը տարածել է լուրը, որ Սամվել Կարապետյանին մեղադրանք է ներկայացվել իշխանությունը զավթելու հրապարակային կոչերի համար, ինչը նա բնականաբար չի ընդունել։ Ես ուզեմ հասկանամ, ո՞րն էր իշխանություն զավթելու հրապարակային կոչը։ Վերջին նախադասությունը, որ եթե քաղաքական ուժեր, օրինակ, դուք չկարողանաք ինչ-որ դեմ դառնել, մենք մեր ձևը, այսպես Հասկացա, բայց դրա մեջ արդյոք իշխանության զավթելու կոչ կար, արդյոք դրա մեջ սահմանադրական կարգի տապալման կոչ կար։ Հիմա իշխանություն ընդդիմադիր քաղաքական ուժերն էլ ասում են, պետք է Նիկոլ Փաշինյանը գնա հանգստանալու, որովհետև 7 տարի է տանջվում, տառապում է։ Դա նշանակում է, որ այս իշխանազավթման կոչ է լինում։ Պարոն Խաչատրյան, նախ դուք ինչպես եք մեկնաբանում այն, որ Սամվել Կարապետյանն ասում է թքած ունեմ հեծի վրա, դա արդյոք ես դեռ չեմ Կարապետյանը ունի իր մամուլի խոսնակը եւ մամուլի խոսնակը ներկայացուցիչը կարող է մեկնաբանել։ Ես չեմ կարող 3 միլիոն մեր հայրենակիցների արտահայտությունը մեկնաբանել, բայց կարծում եմ Սա վիրավորական չէ, բայց կարծում եմ, աշխատակիցների նկատմամբ։ Բայց կարծում եմ, որ համատեքստը լրիվ այլ բանի մասին էր, այսինքն ինչ չեք կարող լրացնել սեփականության նկատմամբ ոտնձգությունների միջոցով։ Եվ որ Կա ձև, կա բովանդակություն, կարծում եմ բովանդակությունն ավելի կարևոր է։ Եվ որ նշում է մեր ձևով, հա, դա դուք ինչ եք կարծում, որը կարող է լինել պարոն Կարապետյանի կողմից։ Ես կարծում եմ պարոն Կարապետյան այդ հարցին պետք է պատասխանելու հնարավորություն տրվի։ Ես հույս ունեմ, ինձ բազմաթիվ բաներ են հետաքրքրում, բայց քանի դեռ հետաքրքրասիրությունս բավարարված չի, հարցին պատասխանել չեմ կարող, այսինքն դուք ասում եք ինքն ինչ է մտածում։ Ես հետը չեմ խոսել եւ հետեւաբար չեմ կարող պատասխանել։ Դա ուժային գործողություն կարող է լինել։ Խոսեք պարոն Կարապետյանի հետ, ես ինչ իմանամ ինքը ինչի նկատի ունեցել։ Ես չեմ գոռում, դուք որտեւ հարցից երրորդ անգամ եմ պատասխանում մի հարցին։ Պարոն Կարապետյանը ինքը կարող է պատասխանել իր հարցերի համար։ Պարոն Խաչատրյան, եթե մինչև այս պահը դուք ասում եք որևէ Հայաստանում որևէ օրենսդրական հիմք չկա։ Ի դեպ, ներողություն, նախորդ հարցերից մեկին միջպետական հարաբերությունների վատթարացման վերաբերյալ, ես կարծում եմ պետք է Հայաստանի իշխանությունները օրինակ վերցնեն այլ երկրներից, մասնավորապես այս պարագայում Ռուսաստանին, եւ եթե Հայաստանի Հանրապետության քաղաքացին հայտնվում է անազատության մեջ, նրա դեմ քրեական վարույթ են սկսում, ապա պետության պարտավորությունն է իր քաղաքացու անվտանգության մասին հոգալը։ Եվ պարոն Խաչատրյան, եթե հիմա չկա որևէ օրենսդրական մեխանիզմ, որը թույլ կտա գնալ այդպիսի քայլի, ինչ որ բիզնես պետականացնել, սա արդյոք նշանակում է, որ մինչև այս պահը Նիկոլ Փաշինյանի եղած արված գրառումներն ու հայտարարությունները, դրանք նաև իր կարգավիճակից չբխող կամ կարգավիճակին հակասող եւ ոչ օրինական գործողություններ են։ Իր կարգավիճակը բնորոշումը սրան։ Իր կարգավիճակը պահանջում է ստեղծված արտաքին մարտահրավերների պայմաններում Ադրբեջանի անմիջական ագրեսիայի ռեալ վտանգի պայմաններում մտածել երկրի պաշտպանունակությունը բարձրացնելու համար, իսկ դրա համար անհրաժեշտ է հասարակության մոբիլիզացիա։ Ինքը հակառակն է անում, հերթական անգամ պառակտում է հասարակությունը, երկիրը դարձնելով խոցելի արտաքին թշնամիների համար։ Չմոռանանք, որ թե 20 թվականին, երբ աշխարհը զբաղված էր Քովիդով, թե 23 թվականին, երբ աշխարհը զբաղված էր Գազայով, թշնամին ներխուժեց Արցախի Հանրապետություն, օգտվելով այդ աշխարհի այլ հարցերով սևեռված լինելուց, այսինքն կա ռեալ ռիսկ, իսկ ինչ ենք մենք տեսնում։ Տեսնում ենք հերթական հարձակումը Հայաստանյաց Առաքելական Սուրբ Եկեղեցու դէմ եւ հարձակումը բոլոր նրանց դեմ, նրանց վրա, ովքեր աջակցում են եկեղեցու։ Պարոն Խաչատրյան, իր գրառումները, իր հայտարարությունները, իր պնդումները, որ պետք է անենք սա եւ վերջ, առանց մեխանիզմների, այս սա ինչպես կբնորոշեք։ Դե քաղաքական խնդիր է դնում, հետո դա մի բան կմտցնի, հետո էլ կարող ինչ ճիշտ չեք հասկացել։ Նոր եք ճանաչում։ Օրինականության հետ կապված խնդիրները։ Ես կարծում եմ այդ կոչերը, իշխանազանցության կոչեր են եւ իրավապահ մարմինները պետք է դրան արձագանքեն, մասնավորապես եկեղեցու նկատմամբ։ Դա սահմանադրական լիազորություններից չբխած գործառույթներ են, չբխող գործառույթներ են։ Այս պահին առնվազն։ Այս պահի դրությամբ ես էլի եմ ասում, չկա օրենսդրական հիմք, բացեք օրենսգիրքը։ Խնդիրն ուրիշ է, եթե կա պայմանագիր, այդ պայմանագ, վստահ եմ կա պայմանագիր։ Վստահ եմ այդ պայմանագրով կա կողմերի իրավունքներն ու պարտավորությունները։ Եւ կողմերի իրավունքներն ու պարտավորությունները ներողություն, պայմանագիրն է այն շրջանակը, որտեղ պետք է բաժնետիրոջ, այսինքն օպերատորի եւ պետության միջև վեճերը լուծվեն։ Կարծում եմ դա բավականաչափ երկար պրոցես է, արբիտրաժը ենթադրում եւ այլն։ Պարոն Խաչատրյան, Եվ իսկ ինչ է անում Հայաստան դաշինքը Նիկոլ Փաշինյանի այս գործողությունները եւ առհասարակ բոլոր տեսակի գործողությունները, որոնք հա իր բնորոշմամբ, հա, նկատի ունեմ ձեր ընդդիմության բնորոշմամբ, ապազգային են, չեն բխում պետության շահից հեռացնելու, բացի հայտարարություն տարածելուց իհարկե եւ մեկ է 2026-ի ընտրություններին սպասելուց։ Դա իմ հարցի հետ կապ չունի, հաջորդը կտաք։ Ես գործող վարչախումբը իր քաղաքականությամբ համայն հայությանը նաև այդ հայտարարության մեջ նշել եք, որ Հայաստանի կառույցը վճռական է շարունակելու ազգային դիմադրության պայքարը ի պաշտպանություն հայ ժողովրդի հավաքական իրավունքների և ինքնիշխանության վերահաստատման։ Խնդրում եմ մեկնաբանեք, ինչ նկատի ունեք։ Ես կարծում եմ, որ դրանից ասում թե կարծեմ, դրանից կպատասխանեմ ձեր հարցը։ Դրանից անմիջապես հետո Հայաստանի կառույցի ներկայացուցիչ Իշխան Սաղաթելյանը բավականին ընդարձակ մամուլի ասուլիս է տվել եւ բոլոր այդ հարցերին անդրադարձել է։ Ձեր հարցին ի պատասխան Հայաստան դաշինքը չի փոխվել, չի շեղվել իր ուղուց, չի փոխել իր նպատակը, ինչ է անում, անում է բոլորի աչքի առաջ։ Ինչ է անում, հենց դա բան չի անում։ Ով ասես բան չի անում։ Իսկ ինչ բան անելը ո՞րն է։ Ինչ կոնկրետ գործողություն եք արել, որ Նիկոլ Փաշինյանը հեռանա, օրինակ։ Նույնիսկ մեկ ձևակերպում Այն մենք կարողանում ենք անել ցանկացած բան, ինչի նպատակարարությունը տեսնում ենք։ Որ ձևաթղթի տակ։ Պատիվ ունեմ, որևէ բան, պատիվ ունեմը որևէ ձևաթուղթ չի ներկայացրել, եւ եթե պատիվ ունեմը խնդիր ունի, կարծեմ պատիվ ունեմի առաջ Հայաստան խմբակցության դռները բաց են եւ ցանկացած տարաձայնություն կարող է լուծվել։ Կասեք կոնկրետ ինչ քայլ եք արել, պարոն Խաչատրյան։ Այ հենց հիմա մասնակցել է եւ խոսել դրամավարկային քաղաքականությունը չի առնչվում բյուջեին, դա ֆիսկալ քաղաքականության տիրույթում է գտնվում։ Այսինքն հիմա որ եկաք այստեղ հարց տվեցիք, դրանով Նիկոլ Փաշինյանը կհեռանա։ Իսկ խորհրդարանական պայքարը չի ենթադրում նաև հարց ու պատասխան եւ ելույթներ։ Խորհրդ ոնց թե չէ, խորհրդարանը բոքսի ռինգ չէ։ Նիկոլ Փաշինյանին նման տեղեկություններ ունեմ, որ սկի Կառավարության անդամներին հարց ու պատասխանի հնարավորություն այս քարորիայում շատ կա, ինչ որոշում կկայացվի, կտեսնենք։ Բայց նաև 4.5 տարի հարց եք տվել, 4.5 տարի քննարկում Կներեք, Փայլակ, իսկ բոլոր փողոցային շարժումները ովքեր են կազմակերպել, չէ, դու ասում ես արել են, թե չեն արել, այսինքն մասնակիցները, շարժիչ ուժը մենք ենք եղել, մենք ենք աջակցել, մարդկանց մեծամասնությունը, ովքեր ենթարկվել են բռնության, ֆիզիկական, հոգեբանական, մարդիկ ում նկատմամբ քրեական եւ վարչական գործեր են արվել, ովքեր են եղել։ Եվ հիմա այս ամեն ինչից հետո ուրանալ եւ ասել ոչինչ չանել, ներողություն եմ խնդրում, առնվազն կուրություն է նշանակում։ Վերջին մեկ տարվա ընթացքում Վերջին մեկ տարվա ընթացքում մեր կուսակիցների նկատմամբ, Հայաստան խմբակցության ներկայացուցիչների նկատմամբ իշխանությունների հալածանքները դադարել են, թե չէ։ Հիմա ինչի փողոցային պայքար չէ։ Որովհետև փողոցային պայքարը ինքնանպատակ չի։ Ցանկացած գործողություն պետք է միտված լինի նպատակին եւ իրատեսական գնահատականից ելնելով։ Նպատակը դա է իհարկե, բայց դու պետք է նայես կոնկրետ այս քայլը, որ անում եմ, ինքը կբերի այսօր այն թիրախային արդյունքին, որը դու ակնկալում ես։ Պարոն Խաչատրյան, ինչու է ՀՀԿ-ն, նաև Պատիվ ունեմը, ովքեր նախաձեռնել են Ներողություն, չլսեցի։ ՀՀԿ-ն ըստ էության, որ նախաձեռնել է իմպիչմենտի գործընթաց եւ նաև Պատիվ ունեմը, այսպես ասած, թիրախավորում հենց Հայաստան դաշինքը, նաև երկրորդ նախագահին եւ այս վերջերս այսպես շատ զուգահեռ ՔՊԻ հետ են աշխատում։ ՔՊԻ թիրախում նույնպես Ռոբերտ Քոչարյանն է, ինչպես հասկանում եմ, նաև ձեր գործընկերների, որոշ գործընկերների թիրախում նույնպես Ռոբերտ Քոչարյանն է։ Ինչի՞ց են վախենում։ Մենք հայտարարել ենք, որ եթե այս գործընթացը չբերի հաջողության, դրանից միակ շահառուն լինելու է Նիկոլ Փաշինյանը եւ իր իշխանությունը։ Ո՞ւմ է դա ձեր Հայտարարել ենք ձախողում այս նախաձեռնության Նիկոլ Փաշինյանին։ Հայտարարել ենք, որ պատրաստ ենք միանալ, ներկայացրել ենք պայմանները, որևէ փոփոխություն չկա։ Նիկոլ Փաշինյանի որևէ գրառում չի կարող երկարաժամկետ նպատակների վրա ազդեցություն ունենալ։ Իսկ Սամվել Կարապետյանի շուրջ է ստեղծված աղմուկը հնարավոր է այսպես հանրային լուրջ դժգոհություն առաջացնի եւ այսպես ներքաղաքական ինչ-որ գործընթացներ սկսեն, բացի այսպես Գիտեք, ցանկացած քայլ այս իշխանությունների կողմից ավելացնում է հանրային դժգոհությունը։ Տեսեք, եկեղեցու դեմ արշավանքը ավելացրել է հանրային դժգոհությունը, ավելացրել է մարդու նկատմամբ, ով էական ներդրում ունի Հայաստանի տնտեսության զարգացման մեջ, ով էական բարեգործության տեսքով էական ներդրումներ է արել։ Դրա նկատմամբ քաղաքական հալածանքները ավելացնում են հանրային դժգոհությունը, իհարկե ավելացնում են։ Շնորհակալություն։ Խաչատրյան, այդ դեպքում Այս հիմնավորություն ենք դրանից Ստոպ կադրին չես անում։